Մենք կրկին ուղիղ եթերում ենք։ Կոտայք TV-ին սիրով շարունակում է իր աշխատանքը բարի լույսի տաղավարից, բարի լույս է մաղթում եւ մաղթում բարի առավոտ ու բարի օր։ Ես Երևան Մարեյանն եմ, սիրով աշխատում եմ ձեզ համար եւ իհարկե առաջիկա մեկ ժամը մենք կլինենք միասին, խոսենք տարատեսակ թեմաներից եւ իհարկե կլինենք մեկ ժամը ուղիղ եթերում սիրով ձեզ համար։ Այսօր 12-ն է հունիսի 2024 թվական, օրը չորեքշաբթի։ Այսօր քո առողջությունը էջում մենք խոսենք երիցուկների, հա, օգտակար հատկություններից, ահա մեր սեղանին արդեն իսկ դրված են երիցուկները եւ մենք այսօր խոսենք նրա օգտակար հատկություններից, լինենք ուշադրի եւ տեսնենք թե ինչ օգտակար հատկություններ կամ ինչ վնասակար հատկություններ են պարունակում երիցուկները իրենց մեջ, բացահայտենք միասին։ Եվ այսպես, երիցուկը հնուց օգտագործվում է բազմաթիվ հիվանդությունների բուժման ու կանխարգելման համար։ Գոյություն ունեն մոտ 20 տեսակի երիցուկներ, որոնց թվում առավել հայտնի է դեղատնային երիցուկը։ Սովորաբար թուրմերի պատրաստման համար հենց դրա ծաղիկներն են օգտագործում։ Դրանց մեջ առկա է արժեքավոր միացությունների առավելագույն կոնցենտրացիան։ Երիցուկն ունի հանգստացնող ազդեցություն, ինչն օգնում է հաղթահարել անհանգստությունն ու սթրեսը։ Օգտագործվում է դեպրեսիայի բուժման ժամանակ։ Այն կարգավորում է սրտի ռիթմը, արյան շրջանառությունն ու խթանում է ուղեղի գործունեությունը։ Երիցուկը կարգավորում է մարսողական համակարգը, կանխում է բորբոքային գործընթացը։ Թերապևտիկ նպատակներով, ինչպես նաև կանխարգելման համար օգտագործվում է թուրմը, եթերային յուղն ու 4 ծաղկաբույսերից պատրաստված թեյը։ Խորհուրդ է տրվում օգտագործել բորբոքային հիվանդությունների, լեղին հանող համակարգի գործունեության խնդիրների, քնի խանգարումների ու անհանգստության, միզասեռական համակարգի բորբոքումների, շագանակագեղձի հիվանդությունների եւ այլնի դեպքում։ Երիցուկն օգնում է նաեւ մեղմել ատամի ու գլխի ցավը։ Բուժման ընթացքը չպետք է գերազանցի 3 ամիսը, չնայած երիցուկի մեջ պարունակվող ակտիվ նյութերից կախվածություն սովորաբար չի լինում։ Երիցուկի օգտագործման հակացությունները։ Յուրաքանչյուր դեղաբույս կամ սննդամթերք մեր կյանքում օգտագործելիս մենք նաև պետք է հաշվի առնենք նրա հակացությունների եւ բացասական ազդեցությունների մասին, որոնք ազդում են մեր օրգանիզմի վրա բացասական եւ ոչ լիարժեք։ Ապա պետք է ուշադիր լինենք այն օգտագործելիս եւ խորհրդակցենք պարտադիր բժշկի հետ։ Եվ այսպես, չնայած դեղատնային երիցուկն ընդհանուր առմամբ շատ անվտանգ բույս է, դրա ընդունման համար կան որոշ հակացություններ։ Այն նաև ունի մի շարք կողմնակի ազդեցություններ, այնպես որ երիցուկն արգելում է օգտագործել հետևյալ հիվանդությունների առկայության դեպքում. բույսի հանդեպ ալերգիայի ժամանակ, քրոնիկ երիկամային խնդիրների, ինչպես նաև աղիների, ստամոքսի խոցային հիվանդությունների սրման, լուրջ հոգեկան խանգարումների դեպքում։ Մեծ քանակությամբ երիցուկի թեյի կամ թուրմի օգտագործումը կարող է հանգեցնել կողմնակի ազդեցությունների։ Դրանք են սրտխառնոց փսխելու նոպաներով, արյան ճնշման կտրուկ բարձրացում, ինչպես նաև ալերգիա, ցանով կամ բրոնխային ջղաձգությամբ, կոկորդի այտուցի զարգացմամբ։ Ահա այսպիսին է երիցուկը, հա, իր օգտակար եւ իհարկե հակացություններով հանդերձ։ Դուք կարող եք այն օգտագործել որպես դեղաբույս, բայց իհարկե պարտադիր խորհրդակցել բժշկի հետ միասին, որպեսզի դուք չունենաք հետագա բարդություններ։ Այս պահին իհարկե առաջարկում եմ վայելել լավ երաժշտություն, բարձրացնել տրամադրությունը եւ բարձր տրամադրության վերադառնալ տաղավար ու դիմավորել մեր այսօրվա հյուրին։ Շարունակում ենք մեր աշխատանքը, եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս եւ իհարկե բարի առավոտ։ Այս պահին սիրով ներկայացնում եմ մեր այսօրվա հյուրին, մեր հյուրն է գրող, 19 գրքերի հեղինակ, Արցախյան 3 պատերազմի մասնակից, Համահայկական գրողների միության անդամ, Կալիֆոռնիայի գրողների միության անդամ պարոն Սամվել Մաչկալյանը։ Բարի լույս ձեզ, պարոն Մաչկալյան։ Բարի լույս։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու ու մեր տաղավարում լինելու համար։ Շնորհակալ ենք ձեզ։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, շնորհակալություն ձեզ։ Պարոն Մաչկալյան, նախ ուզում եմ խոսել ձեր ստեղծագործական կյանքից, երբ եւ ինչպես սկսեցիք գրել ու դառնալ գրող, 19 գրքեր արդեն ունեք գրած, նորերը դեռ կարծում եմ սպասվում են առաջիկայում։ Եկեք մի փոքր պատմեք ձեր ստեղծագործական ուղուց, ձեր ստեղծագործական կյանքից, ինչպես սկսեցիք գրել։ Ես ունեմ շատ ավանդերներ, որոնց հետ զրուցելիս միշտ իրենք հիշատակում են, որ ցանկացած տղամարդու առումով կարող է ամուսնացած չլինել, բայց բանաստեղծություններ չգրած, երբևէ չգրած չի կարող լինել, որովհետև
ինքը անպայման պիտի գրի, մարդը, ըստ էության 12, 13 տարի, պարտադիր չի, որ բանաստեղծ դառնա, բայց անպայման ինքը բանաստեղծություն գրում է։ Ինչպես շատ դպրոցականներ ես գրել եմ, բայց այն ժամանակ էլ երբևէ մտքով չեն անցել, որ ես կարող եմ գրող դառնալ։ Նաև շատ լավ պատմածներ էի գրում այդ դպրոցական շարադրությունների առումով, բայց երբեք էլի մտքովս չի անցել, որ ես էլի գրող կդառնամ, բայց երևի թե ինձ համար հիմք է հանդիսացել այն գեղարվեստական կամ մշակույթի ձևավորումը, որը ես ձեռք եմ բերել խորհրդային տարիներին։ Մի հետաքրքիր փաստ կա, որը իսկապես այդպես էլ եղել է, ես շատ լավ զինվորական ընկերներ եմ ունեցել սովետական խորհրդային բանակում ծառայելու ժամանակ, որոնց այսպես կարճ առանց փագակցերը բացելու սիրային նամակները ես եմ գրել։ Իրենք մի անգամ այսպիսի զրույց ստացվեց գրողների միությունում, մեր գրողների շատերն ասում են, «Պաստորեն, դու 2 տարի զբաղվել ես Երևանի պետական համալսարան ընդունվելու ազատ շարադրությամբ»։ Տղաներից մեկը կարդում էր իր նամակը, ասի, այդպիսի նամակ սիրած աղջիկան չեն գրում։ Ես սիրած աղջիկ չունեմ, ընկերուհի էլ չունեմ, բայց այդպես նամակ չեն գրում։ Ինքը հարցրեց, թե ինչպես են գրում, ասի, այնպես տրամադրի, որ նամակդ կարդացվի։ Ասենք, «Բարի օր, բարի կեսօր, ինչ ես անում դու այսօր, թող գործերդ կարևոր կարդանամակս հեռավոր»։ Ես Լենինգրադյան Թագուտ անտառներում իմ պարտքը կատարելով հայրենիքի հանդեպ, այստեղ գեղեցիկ լճերի, այդպես անտառների, այդպես գեղարվեստական ցենց, ասած այդ ոնց որ շարադրությունը։ Եվ այդպես իմ 3-4 ընկերների սիրային նամակները ես եմ գրել, ընդամենը 2 տարվա մի քանի ամիս էինք ծառայել, մի 4-5 ամիս հետո սկսել եմ գրել։ Ընդամենը մեկ անգամ եմ սխալվել, որ վերջում գրել էի իմ անուն ազգանը, ազգանունը հարգանքներով, բայց ի դեպ ասեմ, որ ես միշտ այդ նամակները ուղարկելուց առաջ տալիս էի հեղինակին, այսինքն նրան, ով պիտի ուղարկեր, տիրոջը, այդ աղջկա ընկերոջը, ինքը անպայման կարդում էր։ Այդ մի անգամ էլ գիշերով եկավ, արթնացրեց գիշերվա ժամի 2-ին, ես իմ մտքով ինչ էր անցել, ժամին էր կարդացել կամ չէր քնել, ասի, որպես տուժ, որ գիշերվա ժամի 2-ին ես արթնացրել, վաղը չեմ գրի, վաղը չեմ իսօրը կգրեմ, հետո գրիչով ասի, որպես պատիժ, ասի, կգրեմ, դու ինձ պատժեցիր ժամի 2-ին, ասում եմ գրել ես, ասի, բայց ոչ դիտավորությամբ, ջնջեցի գրիչով, որ հետո նորից էլի նույնը չկրկնեմ, ու գրեցի։ Շատ հետաքրքիր էր, որ իրենք արդեն առանց այդ նամակների չէին կարողանում, այդ տղաները, իմ ընկերները չէին կարողանում։ Հուսադրում էին ձեզ։ Հա, անպայման, ես էլ ստիպված ոչ միայն չէի մերժում, անկեղծ ասեմ, ինձ համար հաճել էր, որովհետև ես ընկերուհի չունեի, սիրած աղջիկ չունեի, առից օգտվելով գրում էի, և բնականաբար այդ ներքին հոգեկան կապը իմ ու նրանց միջև էր, շատ որ ասեն գրում էի տակը, երրորդ անձի ձեռքով էր փոխանցվում, շատ որ ասեն գրում էի Վարդանյան Գևորգ կամ չգիտեմ, կարևոր չի, իմ անազգանունները ասեմ, բայց անպայման այդ նամակները իրենց դերը կատարել են, որովհետև ես էլ էի ստանում այդպիսի նամակներ, ամառն անցավ, ես քեզ չտեսա, աշուն անցավ, ես քեզ չտեսա, ձմեռն էլ կանցնի չեմ տեսնի, ես քեզ, իսկ ո՞ւր է տարվա մեր եղանակը։ Պարուր Սևակից անպայման այդ նամակները, որ գալիս էին, ստեղծագործական առումով իրենք ավելի շատ հոգու ներդաշնակությունն էին հեռավոր Լենինգրադում ծառայող զինվորի և Հայաստանում ապրող աղջկա, քան, չգիտեմ, ասենք, Արամի ու Աշխենի նամակագրությունը, չէ, այդպես չէ։ Եվ բնականաբար այդ նաև, գիտեք, բանակը, նաև Արցախում եմ առաջին բանաստեղծները 1993-95 թվականների ծառայության ժամանակ, նաև Ղարաբաղում 5-րդ բրիգադայում եմ ծառայել, Մարտակերտում ծառայել ժամանակ, այդ խրամատում նստած կամ այդ անձրևները, իրենք տանում էին դրան, այդ հոգու պահանջը, ես չէի մտածում, որ դրանք երբևէ կարող են դառնալ բանաստեղծություններ որպես ժողովածու, այդպիսին, ու գրում էի, որովհետև երևի հոգու պահանջ կար, որովհետև, գիտեք, մարդը ինքը ինչքան էր, որ հասարակության մեջ ապրի, առավել եւս ստեղծագործող մարդը, իր համար երանությունը, երբ ինքը միայնակ է, ինքը կարող է մի խումբ մարդկանց հետ էլ լինի, ինքը կարողանա իր ավրան ստեղծել, իր
միջավայրը ստեղծել իրեն երջանիկս գալու կամ հանգիստ ապրելու համար, որովհետև արտաքին աշխարհը գուցե քո հոգու ներաշխարհի հետ ներդաշնակ չի։ Այդ դեպքում ամոստանալը շատ քիչ է։ Միայն ստեղծագործելով, իսկ ստեղծագործության համար, ինչպես աղոթքը, ինքդ ու Աստված, քո հոգու մեջ շատ անկեղծ ես, մաքուր ես, արվեստը այդպիսինն է, ինքը մաքրություն է սիրում, չես կարող, չգիտեմ, իմ համար մի քիչ ուրիշ է, երբ մտածես, ասենք, գործարարությամբ ես զբաղվում, հետո գաս չի ստացվի հաստատ, գործարարությունը կխանգարի, այնպես չի, որ ինքը չի կարող թույլ տալ, որովհետև նա ուրիշ օրինաչափություններ ունի, դու ուրիշ օրինաչափությունների, ուրիշ զգացմունքների ու զգացված այդ աշխարհի մեջ ես ապրում, գեղեցիկի մեջ ես ապրում, իսկ գեղեցիկը շատ յուրահատուկ օրինաչափություններ ունի, ինքը իր, այսպես ասեմ, ստանդարտները ունի, այդ չափի մեջ պիտի մնաս, այն մենք ասում ենք, աշխարհը գեղեցիկը պիտի փրկի, չէ, աշխարհը գեղեցիկը կփրկի, իսկ ով է գեղեցիկը փրկելու, արվեստի մարդը, գրականության մարդը, նկարիչը, երաժիշտը, իրենք պիտի այդ գեղեցիկը պահպանեն, պահեն, և նրանց արդյունքում է, որ այսօր երևի թե երկիր մոլորակը կա, գործում է, առավել ևս բարության արդյունքում է, կամ աշխարհի ողջամիտ մարդկանց մտածողության արդյունքում է, որոնք հասկանում են, որ պատերազմը ահ ու սարսափով կորած մանկություն է, կորած խաղալիք է, պատերազմը ոչ մեկին դեր ոչ մի օգուտ չի տվել, չհաշված մի քանի մեծահարուստների, որոնք դրա մեջ միլիոններ են աշխատում։ Այ ձեր ստեղծագործական կյանքը սկսվեց հենց շարադրություններից, Սիրիայի նամակներից ու դարձան հետագայում արդեն դարձան ստեղծագործություններ ու ձեր մտքերը հանձնեցիք թղթին։ Ինչ թեմաներով եք սիրում գրել, բացի Սիրիայի թեմաներից, հա, արդեն պարզ է, երբ որ դպրոցական տարիներին գրել եք Սիրիայի թեմաներ, գրել եք նաև շարադրություններ ըստ դպրոցական հանձնարարված պլանի, այդ ձեր գրվածներում որ թեման է առավել գերիշխող։ Ես ճիշտ ասած իմ 19 գրքերից, այսպես ասեմ, ունեմ գրքեր, որոնք շատ եմ սիրում, շատ եմ սիրում, կան ծնողներ, չէ, որ ասում են, իմ երեխաններին ես հավասար եմ սիրում, ես իմ երեխաններին էլ հավասար չեմ սիրում, իմ երեխանները գիտեն, այդպես ձևական, թող ոչ մեկի մատնել, ոչ մեկի, աշխարհում ոչ մի բալիկի մատ թող փուշ չմտնի, բայց որ ասեմ, հավասար եմ սիրում, չէ, իմ գրքերն էլ են այդպեսին, օրինակ Հովտաշուշանների ճերմակ կանչը, որը նաև պաշտպանության նախարարության և Հայաստանի գրողների միության կողմից մրցանակ է արժանացել, ինքը արցախյան պատերազմի ավելի շատ պատերազմը տողատակերում է, պատերազմ չկա այնտեղ, բայց ամբողջ պատերազմը ինքը կարմիր թելի պես այդ ստեղծագործության մեջ ապրում է, այդ ստեղծագործության մեջ գործում է, այն հերոսները, որոնք ապրում են, ստեղծագործում են, խաղաղ կյանքում են ապրում, խաղաղ կյանքով են ապրում, բայց պատերազմը նրանց վրա ազդում է։ Ես նաև արևորդիների վերադարձը նույնը կասեի, որոնք դրանք պրակտիկ կենթանի ողջ մարդկանց մասին են, որոնց հետ այո արևորդիների վերադարձը 2016 թվականին, երբ որ տղաների իմ ընկերների երկապահի տղաների ընկերներից մասին է, և ամենակարևորը, որ այդ ինքը ճշմարիտն է, իրականն է, բոլորը, ովքեր կարդում են, և այդ մարդկանց են ճանաչում, և իրավիճակն են գնահատում, և բնականաբար ես ինքս այնքան իսկապես այդպես մտածում եմ ես, ես ինքս այնքան չկամ, ինչքան իմ ընկերները և այն մարդիկ, որոնք շատ ավելի բան են արել հայրենիքի համար, և հայրենասիրությունը, գիտեք, ազնիվ ապրելու մեջ է, 1900 հետ չգնամ, 93 թվականից կամ 95 թվականից հետո ես իմ հայրենիքը չեմ ուզում, այսպես հայրենիքը չեմ լքել, հայրենիքը ոչ մի, հայրենիքը չեմ մտածել եմ, որ այնտեղ, որտեղ դու ապրում ես, ինչպես ծառը, որ տնկում ես, չէ, ծառն էլ պիտի երեխայի նմանա, եթե տնկել ես, պիտի ջրես, եթե շուն ես պահում, պիտի կերակրես, հայրենիքն էլ այն զգացմունքն է, այն մարդկանց խումն է, որոնց հետ շփվում ես, նրանց երբեք պիտի որ չթողնես, և այդ որբությունը նաև քեզ վրա է անդրադառնում,
Տեսեք, մարդիկ գնում են արտասահման, հետո երգում են կամ խնդրում են կամ հարցնում են կռունկ մը, խավլիկ մը չունիս, մնայիքու երգում չհարցնեի իրեն կռունկին։ Ես հասկանում եմ, որ դժվար է, լիքը շատ-շատ բաներ կան, ես այդ մարդկանց չեմ մեղադրում, ուղղակի մտածում եմ, որ այդ դժվարությունները միասին հաղթահարելով, այդ դժվարությունները, եթե մենք կարողանանք խոչընդոտները վերացնելով իրար հետ ապրենք, շատ ավելի լավ կլինի։ Իհարկե հեշտ է, երբ որ դու Ֆրանսիայում կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չգիտեմ, Կանադայում ապրում ես, ստանում ես 800 կամ 1200 եվրո թոշակ, կամ ապրում ես, աշխատում ես, հոգսդ էլ քիչ է, դա ես հասկանում եմ, բայց հայրենիքը ծնողի նման է, գիտեք, եթե քեզ ունեցել են, դու նաև պարտավոր ես քո վերաբերմունքը դրսևորել մինչև նրա կյանքին վերջը, հետո դու ինչ կանես, կանես, իսկ հայրենիքը վերջ չունի, դու պարտավոր ես իր հետ ապրելու, այդ իմ ստեղծագործություններում այդ սկզբունքն է գնում, այդ մտայնությունն է գնում, այդ գաղափարը կա, այդ սկզբունքը կա։ Իհարկե ես ասում եմ, ես այնքան արժանի չեմ, շատ ավելի ինձնից լավ ընկերներ ունեմ, տղաներ կան, որոնք շատ ավելի հայրենասեր են, շատ ավելի շատ լավ մարդիկ են, հայրենիքի համար շատ ավելին են արել, բայց իմ հիմնական ստեղծագործություններում հայրենասիրությունն է, հայրենիքի ցավն է, այն իմ ստեղծագործություններից մեկում հասարակ գյուղացին հարցնում է իր գյուղի երիտասարդներից մեկին, որը դուրս է եկել գյուղից, զինվորական է դարձել է գնդապետ, հարցնում է, օրինակ, կարող է լինել հայրենիքում կամ ավելի ճիշտ պետության մեջ մարդ, որը պետությունից շատ ավելի հարուստ լինի։ Օրինակ, դուք հիշում եք երբևէ մի թագավոր, որ ասենք, ասած լինի Սևանալիճը իմն է, հաստատ չէ, բայց հիմա մենք ունենք հիդրոէլեկտրոկայաններ, ունենք հանքեր, որոնք 7 կամ 12 մարդու սեփականություն են, հասկանում եք, գերողների մեջ է տարբերություն կա, միայն գեղեցիկ շարադրելով չի, այլ այն խնդիրը, որ դու տեսնում ես քո հայրենիքի վաղվա օրվա համար լուծելիք, դա ես առաջարկում, սոցիալական խնդիրն ես առաջարկում։ Այ իմ ստեղծագործություններից մի այդպիսի էպիզոդիկ բան պատմեմ, ուրեմն դրսում միտինգավորները, հրափոխականները լոզունգներ են հրճակած, ասում հայրը աղջկան հարցնում, ասում է դրսում ինչ է կատարվում, ինքը տանը նստած թերթ է կարդում, աղջիկն ասում է միտինգավորներ են գնում և բնականաբար հայհոյում են, վիրավորում են հարուստներին, հայրը թերթը դնում է մի կողմ, ասում է հիմարություն, պետք է աղքատության դեմ պայքարել, ոչ թե հարստության, այո, մենք այնպես պիտի անենք, որ երկրում բոլորը կարողանան հարստանալ, ավելի լավ է մենք ունենանք 100 հոգի 1 միլիոն դոլարով մարդ, քան 1 մարդ, որը ունի 100 միլիոն, հասկանում եք, լավ կյանքից, լավ կյանքը, բոլորն են լավ կյանքից ձգտում, բոլորը, իհարկե ես չեմ մտածում նաև, որ բացարձակ բոլորն էլ պիտի հավասար լավ ապրեն, նույնիսկ Կարլ Մարքսը իր Կապիտալում այդպիսի մի գաղափար ունի, շատ հետաքրքիր գաղափար է, բացարձակ հավասարությունը ինքը վուլգարիզմի հասնող հավասարություն է, մեկը ամուսնացած է, մեկը ոչ, մեկը 4 երեխա ունի, մեկը 5, մեկը 10, բոլորին, այ իմ նման ոնց որ քո սեփական երեխաներին, մեկը օգնության կարիք ունի, մեկը չունի, պիտի նայել ըստ իրավիճակի, ըստ մարդկանց բնույթի, պահանջմունքների, նաև պահանջմունքների, որովհետև մենք ինչպես ենք նայում, նկարիչը պիտի անպայման սափրված չլինի, մի քիչ գինովցած լինի, գրողի ոտնամանները պիտի անպայման հին լինեն, մաշած լինեն, չգիտեմ, ինքը չի կարող լավ ապրել, ինչու, որովհետև ինքը ժամանակ չունի, ինքը այդ արվեստի գրականության մշակույթի մեջ է, ինքը ուրիշ աշխարհով չի էլ ապրում, և բնականաբար գրողի համար իսկապես այդպես է, այ բերեմ Էյնշտայնի օրինակը, Էյնշտայնը երբ որ Գերմանիայից գնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մի հին վերարկու է ունենում, ասում են բոլորը ձեզ կիմանան, էլի անհարմար է, պարոն Էյնշտայն, փոխեք ձեր վերարկուն, ասում են իսկ ով է ճանաչում ինձ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ասում են ոչ ոք, դե այդ դեպքում ինչ կա անհարմար զգալու, երբ 10 տարի հետո նույն վերարկուով հանդիպում են նորից, նույն հարցն են տալիս, ինչու՞ չեք փոխում ձեր վերարկուն, ասում են իսկ ով չի ճանաչում ինձ Էյնշտայնին, այսինքն գրողի արվեստակետի բնույթը իր հոգու խաղաղությունն է, իր երկրի խաղաղությունն է, իր շրջապատի մարդկանց լավ ապրելն է,
Եթե բոլորը լավ ապրեն, եթե քո երեխաները բոլորը երջանիկ են, բնականաբար դու քեզ երջանիկ ես զգում, ինչ որ չափով նրանց երջանկությամբ ապրելով, անգամ եթե դու սեփական երջանկություն չունես, որտեղ ինքը շատ խիստ անազնական է, շատ խիստ մարդկային է, անհատական է։ Այ դուք կյանքի մեծ բողով անցած, պատերազմի թողու բողով անցած անձնավորություն եք, ունեք կերտած պատմություն, այ նշեցիք պատերազմ, ինչպես կբանաձևեք պատերազմ բառը և ինչպես ձեր վերել խաղաղություն ըստ գրողի, հա տեսանկյունից, որտև գրողները մշտապես ժամանակին համընթաց են գրում, երբ որ լինում է պատերազմ, գրում են պատերազմի մասին, երբ որ լինում է խաղաղություն, գրում են սիրո, գեղեցկության, ծաղիկների ու բնության մասին, դուք ինչպես կբանաձևեք պատերազմը ու խաղաղությունը։ Նախ կուզենամ, որ պատերազմ բառը ինքը երբևէ դառնա գրականության առումով հանրագիտարանային բառ, այսինքն բոլոր դպրոցներում, այո, մնա գրքերի մեջ, այլևս չգործած։ Ընդամենը իրականություն երբեք չդառնա, որովհետև ինքը կորած մանկություն է, կորած խաղալիք է։ Ես մտածում եմ, որ այն մարդիկ, որոնք պատերազմ են սիրում կամ պատերազմ են հրահրում, իրենք, ես մեխանիկորեն հիմա ձեր հարցը տարավ մի դաշտ, որը ինքը նաև քաղաքականություն է պահանջում, որովհետև պատերազմողները, պատերազմ սիրող մարդիկ իրենք դրա մեջ շահ ունեն, որպեսզի մենք կարողանանք պատերազմ չանել, այսինքն ժողովուրդները իրենք, այնպես Սասունցի Դավիթը իրականին ոչ ժողովրդի հետ չէր, ասում էր գնացեք Մսր ձեր, ասեք, հայտնեք, որ ես ձեզ բաց եմ թողնում, այսինքն ժողովուրդները մարդիկ իրենք ողջամիտ մտածողությամբ, իրենց առողջ մանական դատողությամբ հասկանան, որ այն երկիրը, որը իրենց հարևան է, ընդամենը պիտի ապտի խաղաղ։ Ավինակ հիշում եք Հովհաննես Թումանյանի մեր Քաշնազար հեքիաթը, երբ որ գալիս են Քաշնազարին, ասում են Քաշնազարն ապրածքեն է, 7 հսկաններ իրանց երկիրը մեզ չեն տալի, ասում են վա, ոչ չեն տալի, հիմա չեն տալիս, որովհետև իրանցն է, ինչ է զարմանում, հիմա մենք ունենք երկիր, ունենք սահմաններ, ունենք պետություն, ունենք պետականություն, ինչ հիմքով պիտի տանք ուրիշին։ Պետք է պահենք։ Միանշանակ ոչ միայն պիտի պահենք, նաև բացատրենք, որ դա մերն է, չի կարող ձերը լինել, եթե անգամ ձեր մտքով անցնում էլ է, մի մտածեք, որ դա հեշտությամբ կարող է տրվել, որովհետև ձերը չի կարող լինել, այն ինչ որ ձերը չի եղել աշխարհում, երևի թե հայերը, հույները և հրյաններն են, որոնք ունեն այբուբեն, մնացածի տառերը նույնն են, այս ժողովուրդը ինքը շատ հին է, ինքը իր արվեստով, գրականությամբ, մշակույթով, իր ստեղծածով, իր արարածով, իր ապրելակերպով, նաև կենսաձևով, գիտեք, մեր հայ ժողովուրդը շատ յուրահատուկ ժողովուրդ է, այդպես ինչը նկատի ունեմ, մինչև անգամ մինչև քրիստոնեություն ընդունելը, մեր ժողովուրդը քրիստոնյայի նման է ապրել, այն միջնադարյան գրականությունը կամ պատմությունը, որ ուսումնասիրեք, մի շատ հետաքրքիր փաստ. Հայ տղամարդը, հայ ընտանիքը կնա մեծարը եղել, մայրը մեծարը եղել, ինքը ինչպես է վերաբերվել կնոջը, մորը, նույնիսկ աղջիկ ուզելու, միջնադարում աղջիկ ուզելու ժամանակ մայրերն են մեծ դեր կատարել, դերակատարություն ունեցել, այդ դրա նաև ժամանակի առումով, եկել է մինչև, ասենք, Պեպովի ժամանակները, 19-րդ դարը, երբ որ հարսնացուին անպայման պիտի տանեին բաղնիկ, որ տեսնեին, իսկ դա կատարում էր տղայի մայրը, մենք քրիստոնեությունը, եթե մենք չընդունեինք էլ քրիստոնեությունը, մենք միևնույնն է քրիստոնյայի նման էինք ապրելու, մենք երբեք աշներս չենք տնկել ուրիշների ունեցվածքի վրա, ես չեմ հիշում երբևէ, որ հայ ժողովուրդը պատերազմ հայտարարած լինի որևէ մեկին, նույնիսկ մեր թվարկությունից առաջ 331 թվականին, երբ որ Ալեքսանդր Մակեդոնացին, նկատի ունեմ Գավգամելայի ճակատամարտը, երբ որ Հայաստանի միջով պիտի անցներ Պարսկաստան, հետաքրքիր մի փաստ, ինչպես եղավ, որ Ալեքսանդր Մակեդոնացին Հայաստանում ոչ մի ավերածություն չարեց, նախ ինքը հասկացավ, որ այս ժողովուրդը, որտեղ ապրում են հայերը, հայ ժողովուրդը, ինքը քաղաքակիրթ ազգ է, ինքը սովորեցնելու բան չունի, եւ առավել եւս, երբ որ Ալեքսանդր Մակեդոնացին պիտի անցներ, հայերը լավաշ հացը, լավաշը
Փռել են իրենց տան ու պարիսպների պատերից ներքև, այսպես կախել են լավաշը որպես խաղության դրոշ, որպես սպիտակ դրոշ։ Եվ Ալեքսանդր Մակեդոնացին ինքը զարմացած նայել է ժողովուրդ, որից կարելի է որոշակի բաներ սովորել, ինքը տալու բան չի ունեցել, ինքը գնում է դեպի արևելք քաղաքակրթությունը զարգացնելու եւ այլն։ Մենք այդպեսին ենք եղել ժամանակի ընթացքում, շփվելով, չգիտեմ, մեր ոչ ցանկության, բայց այդպես ստացվել է ճակատագրով, հարևանների հետ ինչ որ բաներ նրանցից երևի սովորել ենք, վերցրել ենք, չգիտեմ, մենք իրավունք չունենք, մենք քաղաքակիրթ, մեր էությամբ Աստված է մեր մեջ նստած, Աստված ինք բնությունը, այսինքն երբ որ դու բնությունը սիրում ես, երբ որ կյանքը սիրում ես, հաստատ ուրիշին կյանքից չես զրկի, հաստատ։ Եվ ամենակարևորը խաղության գնալու համար այսպես դեռևս Օտո ֆոն Բիսմարկը ասել է խաղության պատերազմ չլինելու համար, խաղության պատրաստվելու համար պիտի բանակ ունենալ։ Առաջին հերթին մեր հզորությունը, մեր անկախությունը եւ մեր պատերազմ չլինելու երաշխիքը մեր հայոց բանակն է, որին պիտի մենք սիրենք, փայփայենք մեր զավակի պես։ Շնորհակալություն։ Այ մեր սեղանին դրված է Փյունիկյան թռչուն նոր հաճն գիրքը, նոր հաճնի պատմությունն է, ինչպես հավաքագրեցիք այս փաստերը գրելու համար, որտեղ նոր հաճնի պատմությունը եւս ունի հետաքրքիր պատմություն եւ Արևմտյան Հայաստանից եկած մեր ժողովրդի պատմությունն է, Կիլիկիայի ժողովրդի։ Ուզում եմ մի փոքր պատմել գրքի պատմությունից ու նախաբան, ինչպես միտ քղացա, որ գրեք նոր հաճնի պատմությունը, փաստավավերագրական, այսպես ասած, այս գիրքը։ Հա, փաստավավերագրական, որովհետև ինքը իսկապես բոլոր այն իրական փաստերը, որոնք սկսած 1953 թվականից, երբ որ Արզունի հիդրոէլեկտրակայանի շինարարությունը արդեն ավարտվելու վրա էր, սկզբից Գյումուշը, հետո Արզունի հիդրոէլեկտրակայանը, եւ այն մարդիկ, որոնք այդ շինարարության վրա աշխատել էին, բնականաբար պետք է աշխատեին մեկ այլ տեղ։ Իրերի ու ճակատագրի բերումով ստացվում է այնպես, որ մի մարդ, որը Աշոտ Մկրտչի Հարությունյան է, որը ավարտել է Երևանի Որոշիլովի անվան, այն ժամանակվա Որոշիլովի անվան միջնակարգ դպրոցը, ընդունվել է Պոլիտեխնիկական ինստիտուտ մեքենաշինության բաժինը։ Բնականաբար ավարտելուց հետո աշխատել էր Հայ էլեկտրամեքենաշինական գործարանում, Հայ էլեկտրոգործարանում որպես կոնստրուկտորական բյուրոյի ղեկավար։ Իրեն 1958 արդեն թվականին, 53 թվականից հաճնում ապրել են մարդիկ, բայց ինքը անվանակոչված չէր որպես այդպիսին բնակավայր, քանի որ կատարվում էր շինարարությունը, իրականացվում էր շինարարությունը Արզունի Շամիրամ ջրանցքի եւ նաեւ ուժային հանգույցի, որը հնարավորություն էր տալիս գեսը աշխատելու համար, այդ գեսի այդ տարածքում ինքը անունով կոչվում էր Սիլավոյ, այսինքն ուժային հանգույց։ Եվ ահա այնպես ստացվեց, որ իրերի բերումով նաեւ բոլոր այն փրկվածները, մոտավորապես 400-387 մարդ է փրկվել 1920 թվականի հաճնո, Կիլիկիայի հաճնի 8-ամսյա գյուտասնամարտից, ընդամենը 387 հոգի։ Եվ այդ 387 հոգին բնականաբար աշխարհով մեկ են սկզբում Բեյրութում, Կանադայում, Հունաստանում, Եգիպտոսում, տարբեր պետություններում հանգրվանելով դիմել են 1950-ական թվականների վերջերին, արդեն 57-50 թվականներին դիմել են Հայաստանի, այն ժամանակվա Հայաստանի սովետական սոցիալիստական գրում էր ռեսպուբլիկա Միությանը, Հայաստանի Հանրապետությանը, ՀԽՍ-ին ղեկավարությանը, որ խնդրում ենք հաճան անունով որպես Կիլիկիայի հաճան քաղաքի վերածնունդ հաճանի տարածքում ներողություն, Հայաստանի տարածքում որևէ բնակավայր կառուցվի եւ կրի հաճան անունը։ Եվ Հայաստանի այն ժամանակվա խորհրդային սոցիալիստական հանրապետության գերագույն խորհրդի նախագահ Արուչանյանը Ղևոնդյանի ստորագրությամբ, այսինքն Հայաստանի Հանրապետության գերագույն սովետը, հնարավորություն է ընձեռում, թույլ է տալիս, իսկ իրավաբանորեն կամ իրավական ձևակերպում տալիս, ասենք, որ 1958 թվականի նոյեմբերի 4-ին մեր գերագույն խորհրդի կողմից
որոշում է ընդունվում եւ հաստատում, որ Արզանի հիդրոէլեկտրակայանի տեղամասի 3-րդ տեղամասի տարածքը, որը Գետամեջի տարածքն է, համարել նոր հաճան ավան եւ ստեղծել այդ քաղաքատիպ ավան։ Եվ ես ասեմ ձեզ, որ այն ինչ որ ես ուսումնասիրել եմ, դժբախտաբար հիմա չկա։ Ես արխիվները, Սաֆիր արտադրական միավորման արխիվները, որոնք գտնվում էին առաջին հարկում, պահակային ծառայության կից, մտել եմ, մրոտված էին արդեն։ Մեկ-մեկ հատ-հատ նայել եմ, ու հետաքրքիր մի փաստ, կրթությամբ եւ մասնագիտությամբ իրավաբան լինելով հանդերձ, բոլոր այն մարդիկ, ինչ որ պատմում էին, այդպես, այդպես ասեմ, հալած յուղի տեղ չէի ընդունում։ Հալած յուղի տեղ չէի ընդունում, եւ ինչն էր խնդիրը։ Մեկը, որ մի բան էր պատմում, ասում եմ, իսկ ձեր հետով էր աշխատել, ինքը նշում էր ինչ-որ մեկի անունը։ Հարցնում էինք նաև նրան, ես իմիջիալոց ազնիվ լինելու համար, ասեմ, որ ինձ օգնել է նաև այն մարդկանց հանդիպման առումով Հունանյան Գառնիկը, մեր քաղաքի բնակիչներից, ինքը անպայման իմ կողքին է եղել այդ հարցադրումների ժամանակ, շատ դեպքերում ինքը շատ ավելի լավ էր ճանաչում, եթե չեմ սխալում, տարիքով էլ ինձնից 10 տարով մեծ է, եւ ինքը շատ ավելի լավ էր հիշում, երբ որ ես բաներ կարաղոտ էի հիշում, եւ մենք այդ մարդկանց հրավիրում էինք, սկզբից անկեղծ լինեմ, մի 10 մարդ, որ հրավիրում էինք զրուցելու, Հաճան քաղաքի Աճանի հիմնադրման մասին պատմելու, ամեն մեկը մյուսին լրացնում էր եւ ասում էին՝ դու ուշ եկար, դու չգիտեմ երբ եկար, հետո մենք որոշեցինք, որ ամեն մեկի հետ առանձին զրուցենք, եւ երբ զրուցում էինք, իմ ամենահետաքրքիր զրուցակիցը եղել է իմ դասընկերոջ մայրիկը, տիկին Հայկանուշը, Հայկանուշ Գրիգորյանը, ինչպես ընդունված է արդեն մեր Զալիբեկի Հայկուշը, ինչու, որովհետև Հայկուշ տատիկը աշխատել էր հիվանդանոցում, եւ ինքը այնպիսի բաներ էր պատմում այն թվականներից, որոնք նաեւ այս գրքում տեղ չեն գրավել, որոնք նաեւ կենցաղավարություններ, այդ մարդկանց բարոյական կերպարներ, նրանց ամենօրյա վերաբերմունքներ այդ կառուցվող քաղաքի։ Այն անգամ հիշում եմ, ինքը պատմում էր, թե այդ մեր բնակիչներից մեկը ինչով էր զբաղվել կամ ինչ էր արել, կամում էր սեր բացատրել եւ սիրո արդյունքում ինչ էր ստացվել, երբ որ ինքը պատմում էր, ես անպայման սղագրում էի, ինքը ասեց, այս Սամվել ջան, այն կես Մաշկալյան, այդ գրքի համար չի, ասի Հայկուշ տատիկ, էս գրքի համար է, բայց ոչ էս գրքի, էս էլ է գրքի, բայց ոչ էս Հաճան գրքի համար, այսինքն այդ մարդիկ, որոնք ապրել են, անցել են այդ բովով, կյանքի բովով, այդ ճանապարով, իրենք հենց այդ իրական մարդիկ պատմել են իրենց կյանքից, եւ դրանք բնականաբար գրվել են, եւ ինքը իսկապես իր մեջ ներառում է պատմական փաստեր, որոնց վկաները հենց այն մարդիկ են, որոնք ոչ միայն կառուցել են կամ ստեղծել են պետությունը կամ պետականությունն ու քաղաքը, այլ նաեւ դարձել հեղինակն ու մասնակիցը եւ գրքի եւ այդ քաղաքի։ Հետաքրքիր մի սկզբունք կար իմ համար, որ ես մտածում եմ, ինչպես որ քաղաքը կառուցել են, այնպես էլ պիտի ապրեն։ Այդ որ ես հարցնում էի Աշոտ Մկրտչի Հարությունյանին, գլխավոր տնօրենին, որովհետեւ Սաֆիր արտադրական միավորումը եւ նոր Հաճան քաղաքը իրենք միասնություն են կազմում, առանձնացնել չի կարելի, որովհետեւ այդ նույն մարդիկ էին աշխատում, գործանում, եւ այդ նույն մարդիկ էին, որ կառուցում էին քաղաքը։ Հարցնում էի, որ խաղահրապարակներ մեր քաղաքը չունի, ընդամենը 2-3-ն է։ Ասեց, ախր մի բան հաշվի չեք առնում, 1950-ական թվականներին մարդիկ ապրում էին բարակներում, տուն չունեին, շենք կառուցել էր պետք, իսկ մենք արագ-արագ շինարարություն էինք իրականացնում, շենք էինք կառուցում, որպեսզի այդ մարդկանց ապահովենք բնակարանով, եւ բնականաբար նույնիսկ ինքը պատմում էր Չալենցի վեց շենքերը, որոնք կառուցում էին, վերամբարձ կռունկը մեջտեղում է եղել, մի հատ աչի վրա է օգնել, տեսել են, որ հասնում այն կողմի վրա, մի հատ էլ ձախ, եւ այդ վեց շենքերը գրեթե միաժամանակ են կառուցվել, մարդիկ ապրել են, ստեղծել են, արարել են, իրենց հոգսը, իրենց ցավը, իրենց ուրախությունը իրենց քաղաքի մեջ են դրել, իրենց ապրած օրերի մեջ են դրել, եւ բնականաբար հիմա էլ այդ մարդկանցից, որոնք տարիքով մեծ մարդիկ կան,
շատ մեծ հարգանքով ու պատկառանքով էս վերաբերվում, որովհետև իրենց ստեղծած քաղաքն է։ Մեզ նաև իրենց վերաբերմունքով դասիրակում են։ Դասիրակում, ասեմ, իմ դպրոցական տարիներին, իմ դպրոցական բոլոր ընկերների հետ մենք քաղաքում միշտ ապրիլի 24-ին կամ 22-ին միշտ շաբաթօրյակ էր լինում, ծառատուկ էինք իրականացնում։ Հիմա իմ պատկերացեք, իմ դասընկերների տնկած ծառերը կան։ Ֆուտբոլի մեր մարզադաշտի ամբողջ չիմերը իմ հասակակիցներ էին, բերում էին ուրիշտեղից, կպցնում էինք և անում ենք մեծ սիրով, չէինք զլանում, որովհետև այն մարդիկ, որոնք ապրում էին այդ քաղաքում, իրենք նվիրված լինելով քաղաքին, սպորտին, գրականությանը, մշակույթին, ասեմ ձեզ, քաղաքում ինչքան որ նստարան կար, այդ նստարանում մարդիկ հավաքում էին, մեծ մասամբ խաղում էին շախմատ։ Իրենք ընդամենը իրենց շենքի բակում մի վոլեյբոլի սետկա էին դնում, վոլեյբոլ էին խաղում, ֆուտբոլ էին խաղում, այսինքն աշխատանքից հետո ամբողջ քաղաքը բոլորն իրար ճանաչում են, զբաղված էր իր սպորտային կյանքով և պատահական չի, որ այսօր մենք շատ ունենք մարզիկներ, որոնք Եվրոպայի աշխարհի առաջնությանն են մասնակցում, բնականաբար նաև դա դասիրակություն է այդ արվեստի, գրականության, սպորտի հետաքրքիր մի բան էլ ասեմ, որ հաճնի բնակիչները, որոնք դուրս են եկել իրենց տներից, գյուղերից, գիտեք ինչպիսի տղաններ են եղել, ինչպիսի մարդիկ են եղել, իրենք վստահ են եղել իրենց ուժերի վրա։ Կիլիկիայի հաճնի և նոր հաճնի բնակիչների միջև շատ մեծ նմանություն կա, բոլորը գրեթե, և այնտեղի բնակիչները, և այստեղի, նպատակային մարդիկ են, նպատակասլաց մարդիկ են, իրենք հասկացել են մի բան, որ կարող են ինքնուրույն կյանք ստեղծել, իսկ այն հիսնական թվականներին բնականաբար դուրս գալ գյուղից, օտարության մեջ աշխատել, տուն տեղ ստեղծել, բնականաբար այն ժամանակ ոչ մի, իրենք են պատմում, տանից որ դուրս եկանք ոչ մի բան չունեինք, այն ինչ որ ստեղծել ենք, արարել ենք, բնականաբար իրենց աշխատասիրության, աշխատանքի նվիրվածության արդյունքում է եղել։ Այո, անպայման պետք է կարդալ Փյունիկյան թռչուն նոր հաճնգիրքը, ծանոթանալ հաճնցիների, հա, անցյալին ու ներկային, ու ծանոթանալ նաև պատմության ամբողջ, որ կերտել են ու այսօր շարունակում են կերտել ու ուժեղ մնալ, ինչպես նշեցիք ձեր խոսքում, նրանք ուժեղ մարդիկ էին ու այսօր էլ ևս այդ ուժը նրանց մեջ, իրենց հայրենասիրությունը, իրենց նվիրվածությունը կա ու պետք է պաշտպանել։ Առավել ևս նշեմ, որ նույն այդ պատերազմական տարիներին առաջին երկրապահ ջոկատներից մեկը հենց հաճնի ջոկատներից մեկն է եղել, ավելին ասեմ, երբ որ օգոստոսին լուսահոգի Վազգեն Սարգսյանը հայտարարում էր մահապարտների ջոկատ ստեղծելու, հաճնի տղաներից, հաճնի մի խումբ տղաներ, իրենք հենց մինչև օրս Փարքասո ունենք ընկերներ, մեր Սահակյան Նորիկը կա, աստված իրեն առողջություն տա, մենք ունենք տղաներ, որոնք մեր Մարտիրոսյան մատիկն է, որը 2020 թվականի 44-օրյա պատերազմում զոհվել է, մահապարտի անգամ, սկսած մահապարտ, երկրապահ, պատերազմական բոլոր գործողություններին հաճանի երիտասարդությունը իր ամիջական մասնակցություն է ունեցել։ Մենք նույնիսկ 94 թվականի դեկտեմբերին Օմարի լեռնանցքում քարավաճառը պաշտպանելու ժամանակ 13 նույն այդ երկապահի ջոկատից մահապարտների նաև 13 զոհ ենք ունեցել։ Այնպես որ հաճնցին գիտի, որ ինքը ապրելով, արարելով, երկիրը պահելով, նաև եթե անգամ պատերազմ կա, պատերազմում բնականաբար և բոլոր այն տղաները, որոնք գնացել են պատերազմ, հաստատ համոզված եղեք, որ իրենք 50-50 են այդպես մտածել, երբեք նրանցի չատերը չեմ մտածել, ես նույնպես չեմ մտածել, որ երբևէ հետ եմ գալու, այլ մտածել եմ, որ ես ոչ մեկից լավը չեմ, առավել ևս իմ տեղը, իմ հասակակիցների, իմ այն մարդիկ, որոնք գնացել են սահման, նաև իմ տեղն այնտեղ, ես էլ պարտք ունեմ հայրենիքի հանդեպ, եթե բոլորս այդպես մտածենք, բնականաբար հայրենիքը որ չի մնա, հաստատ առողջ բանականությունը կփրկի, նաև երիտասարդությանը կդասիրակենք, ինքն էլ կհասկանա, որ հայրենիքին պարտք են ունենում, անկախ նրանից հայրենիքը այդ ինքը ինչպես է քեզ վերաբերվում, որովհետև չգիտեմ, ասենք հայրենիքը այդպիսինն է, ծնողները այդպիսինն են, կարող են
հանուն քո դաստիարակության ինչ որ բաներ քեզ դուր չգա, բայց դու բնականաբար գիտես, որ քո ծնողները մտածել են քո մասին, քո համար են մտածել։ Ինչքանով է ստացվել, չգիտեմ, բայց դու պարտք ունես եւ ծնողների եւ հայրենիքի եւ այդ հողու ջրի հանդեպ, որովհետեւ այդ հողը քեզ սնուցել է, հողը քեզ ապրեցրել է, ջուրը քեզ ապրեցրել է։ Դու սիրել ընդամենը երկիրը, հենց սիրես քո երկիրը, քո հողը, քո ջուրը, հաստատ իմացեք, որ մենք լավ կապրենք։ Լավ կապրենք, որովհետև այն իրար չենք նախանձի։ Այլ չգիտեմ, չենք մտածի մեծ հարստությունների մասին։ Հարուստ ապրելը շատ լավ բան է, նորմալ է այդ, ցանկացած մարդու առումով, բայց ինքը նաև ապրելը հոգու պահանջ է։ Ապրենք այնպես, ինչը որ մեզ երջանկություն է պատկերվում, առանց ուրիշներին նեղացնելու, առանց ուրիշների ունեցածը խլելու։ Չգիտեմ, հիմա չափանիշներն ուրիշ են, արժե համակարգը ուրիշ է, և հերստատեսությունը, և մամուլը, և գրականությունը, և արվեստը, և հերստատեսային հաղորդումները ավելին առիցից օգտվելով ասեմ, ես շնորհակալ եմ այն մարդկանց գիրքը գրելու համար եմ ասում, և գիրքը ծնվելու համար, որոնք նաև ինձ դաստիարակել են։ Գիտեք, ես ինձ միայն դպրոցը չի դաստիարակել, ինձ միայն հոկտեմբերի լինելը չի դաստիարակել, պիոներ լինելը կամ կոմերիստական լինելը, ինձ դաստիարակել է նաև հերոստատեսությունը իր ամենօրյա երկու շաբթի օրվա ներկայացումներով, իր արտացոլանքներով։ Հասկանում եք, էլի Բեդյուցկայա, էլի Բեկյանի այդ ներկայացումները, նաև Գարուն ամսագիրը, ինչու՞ չէ Գարուն ամսագիրը։ Գարուն ամսագրի արդյունքում եմ նաև ես դաստիարակվել ու իմ սերունդը, ինձնից մեծերը ու ինձնից փոքրերը, որոնք Գարուն ամսագրի հետ են կապված եղել։ Այն որ սովետական բանակը հիշեցի, հիշեցնեմ, որ ես ամեն ամիս, ամիսը մեկ անգամ տանից ստանում էի փոքրիկ բանդիրոլ, որի մեջ մեկ բան էր, շոկոլադե սալիկ էր, պլիտկա, կրկես, ցիրկ, 61 կոպեկ, լավ եմ հիշում, նրա մեջ նամակ կար, նաև սև բանի մեջ փաթաթած 3 կամ 5 ռուբլիանոց, բոլոր տղաներն էլ համարյա ծանրոցներ ստանում էին, դրա մեջ լինում էին։ Ես ստանում էի այդ Գարուն ամսագիրը, ամեն ամիս խորհրդային բանակում ծառայելու ժամանակ ես Գարուն ամսագիրն էի խնդրել էի տանից, ամեն ամիս ստանում էի այդ Գարուն ամսագիրը, ստանում էի այդ կրկես շոկոլադե սալիկը և ակնոց էի ստանում, ամեն ամիս։ Բայց մեր հրամանատարը գիտեր, ասում էր բացեմ, ասում էի բացեք ինքը, ասում էի կը նույնիսկ բանը ինչ են ասում, պլիտկան կարող եք հյուրասիրել, դուք էլ չգիտեմ, դա էլ չի ինձ պետք, այն ասում էր աշտո տամնապիսան, աշտո զագարոն, ասում եմ եթե վեսնա, ալմանախտակոյ, հետո նայում էր ինքը, նայում էր նկարները, որ լինում էին, հիշում եմ Աբայի նկարները, ինքը ուշադիր նայում էր, թե հայերեն չէր կարողանում կարդալ, բայց բանը, այդ սերուն դասիրակելու համար դրանք ամբող և գրականությունը, և արվեստը, և հերոստատեսությունը, և հասարակությունը, դեք ամենամեծ չարիքն ու հանցագործությունը անտարբերությունն է, որ ասում են ինչ ուզում է թողանի, չէ, դասիրակել, գուցե ինքը այսօր չի հասկանում, վիրավոր, ես այդպես կապ չունի որտեղ եմ ապրում կամ որտեղ եմ դիտողություն անում, այդպես շատերին կարող է դուրել չի գալիս, բայց հաստատ համոզված եմ, գուցե իրենք հետո վեր են լուծում, հասկանում են, որ կա այս երկրում, հայրենիքում կամ քաղաքում մարդ, որը մեր մասին մտածում է կամ չի ուզում, որ վատ բան անես, գուցե հետո հասկանան, բայց որ անտարբերությունը ինքը չարիք է ծնում, սա բոլորիս դժբախտությունն է։ Պետք է սիրել հայրենիքը ու ապրել հայրենիքում ամենակարևորը։ Շնորհակալություն ձեզ, պարոն Մարտիրյան, որ այսպեսի հետաքրքիր ու բովանդակալի զրույց ունեցանք միասին, պատմեցիք և պատմությունը, և պատմեցիք գրքերից, շնորհակալ ենք ձեզ, ձեզ հազար ներողություն եմ խնդրում, հազար ներողություն եմ խնդրում, ես ասեմ ձեզ ավելին, մեր թանգարանի ընկեր Սիմոնյան Հայաստանը, թանգարանի տնօրեն, թանգարանի աշխատակից, ինքը շատ լավ մարդ է, ինքը ավելին է արել, հաճան գիրքն է գրել երկ լեզու, անգլերեն և հայերեն, և այն դեպքում, երբ որ ես իմ հաճան գրքում մի քանի տողով անդրադարձել եմ բոլոր այն մոտ 387 փրկվածներին, ինքը հատուկ այդ գրքում, ընդ որում ասեմ, ի դեպ գիրքը վաճառքի ենթակա չէ, գրքում մանրամասն գրում է բոլոր այն ընտանիքների մասին, որոնք աշխարում, աշխարի սփռված բոլոր երկրներում ու պետություններում դարձել են
հեղինակավոր մարդիկ, աշխարհահռչակ մարդիկ, պատկերացեք այդ 4-387 այդ փրկվածները ընտանիքներ կազմելով, այսօր աշխարհին նաև մատուցում են գրագիտություն, կրթություն, նաև քաղաքականության մեջ կան։ Մեր Փարիզ հերոսի մասին է գրել, հենց այդ գրքում կա։ Փարիզ Սաչյան ազգանունն է ունեցել նրա հայրիկը, որը գալով Հայաստան, Կերչ շոգենավով գալով Հայաստան, Սաչ թուրքերեն նշանակում է հեր, մարս, վարս, և ինքը ազգանունը դարձել է, Սաչյանը դարձել է հեր, այսինքն մարս, հերունի։ Մեր Սիմոնյան Հայաստանի արածը շատ ավելին է, քան իմը, ինքը պատկերացեք այդ 4-387 ընտանիքներին նոր կյանք ա տվել, իրենց սերունդներով, և կարծում եմ իր հետ զրուցելիս ինքը այսպեսի մի մտադրություն, մտայնություն էլ ունի, երևի կշարունակի Սփյուռքում ապրող բոլոր այն աշխարհահռչակ հայերի մասին գրել, որոնք արմատներով Կիլիկիայի Հաճան քաղաքից են։ Եվ հետաքրքիր մի փաստ եմ ասում ձեզ, որ Կիլիկիայի Հաճանը և նոր Հաճանը շատ նման են իրենց բնակալի մայական եղանակով և տարածքային ամբողջականությամբ։ Եթե օրինակ Կիլիկիայի Հաճանի արևելյան մասում հոսել է գրտետ գետը, ապա Հաճանի համար Հրազդան գետը, Հրազդան կիրճով։ Եթե նոր Հաճան քաղաքի հարավային մասում Արզնի Շամիրամ ջրանցքն է, ապա Կիլիկիայի Հաճանի արևմտյան մասում Չաթախ գետն է։ Ինքը շատ նման է իր ամբողջ վեհության մեջ, այսինքն ձորապռնկին, կիրճին նայող, այսպես ինքը, գիտեք, որոշակի կարոտ է առաջացնում ամեն անգամ, երբ ձորի պռնկից նայում ես քաղաքի եզրից դիմացի արձը, կարոտ է առաջացնում քո հայրենիքի նկատմամբ, քո այն կորցրած հայրենիքի նկատմամբ։ Այսօր մարդիկ կան դրա մասին երևի չեն էլ ուզում խոսեն, բայց կարոտը գենետիկորեն, սոցիալական իր մտածողությամբ ժառանգականության առումով փոխանցվել է մեզ, որ մենք չուզենանք էլ չենք կարող առանց դրա ապրել, հաստատ չենք կարող, որովհետև այդ կարոտը մեր մեջ հենց ծնվում են, կարոտը ոնց որ մեղքը մարդու հետ ա ծնվում, նույնն էլ այդ կարոտը հայի հետ ա ծնվում, որովհետև ինքը սոցիալական ген ա դարձել, ինքը պահանջում կա դարձել, ինքը ապրելու քո կենսա աշխարհափիլիսոփայությունն է դարձել, որովհետև դու այլ կերպ չես կարող, դու գիտես, որ կորուստ ունես, դու գիտես, որ կորցրած հայրենիք ունես, ապրում ես անկախ նրանից, ինչքանով ես մտածում հետ կբերես, չես բերի, բայց այդ ցավը քո սրտում ապրում ես, իսկ ցավով ապրելը բնականաբար նախ հեշտ չի, հետո էլ ինքը ցավը բնականաբար մեկի համար դարձնում է լաց, մյուսի համար ստեղծագործություն, չորրորդի համար երգ, և այդպես շարունակ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Մաչկալյան, թող երբեք ցավ, կարոտ չզգանք, ու ինչպես նշեցինք խոսքում, պատերազմները այլևս մնան բոլոր գրքերում ու արխիվացվեն, այլևս ոչ ոք չճաշակի պատերազմը, եզրույթն ու բառը, թող լռեն բոլոր արկերի ձայները ու մեր ստեղծագործողները, մեր մշակույթի ոլորտի, հա, այն մարդիկ ու հայ ժողովուրդ առհասարակ, թող ապրի արարի խաղաղ երկնքի ներքո, սա յուրաքանչյուրից աղոթն է, փափագն է։ Շնորհակալ ենք ձեզ հետաքրքիր զրույցի համար, ձեզ հաջողություններ ենք մաղթում ու ձեր գրիչը մշտահոս թող լինի։ Շնորհակալ եմ հրավերի համար, անչափ շնորհակալություն, թող ձեր հյուրերը արվեստի գրականության մարդիկ լինեն, առավելևս եթե երբևէ զինվորականներ կլինեն ձեր հյուրերը, իրենք զինվորականության առումով, իրենց ապրած կյանքի առումով ավելի շատ խաղաղ մեդալներ ու շքանշաններ ստանան, Օսկար մրցանակ, քան պատերազմի արդյունքում մեդալներ։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, հաջողություն ենք մաղթում։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնենք, որ մեր հյուրներ գրող, 19 գրքերի հեղինակ, Արցախյան 3 պատերազմի մասնակից, Համահայկական գրողների միության անդամ, Կալիֆոռնիայի գրողների միության անդամ պարոն Սամվել Մաչկալյանը, թեպետ մեր ժամանակ արդեն իսկ մոտենում է իր դրամաբանական ավարտին, հիշեցնենք, որ այսօր Արցախյան պատերազմի մասնակից և հերոս Մոնթե Մելքոնյանի ավոյի հիշատակի օրն է, նա մահացել է հենց այսօրը,
ինչ մեզ պետք են մոնթենել ամենակարևորը եւ իհարկե մեր բարի լույս ծրագիրը մոտեցավ իր դրամաբանական ավարտին, իսկ ավարտին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ հենց մոնթեի մասին, այսքանով սահմանափակենք մեր հաղորդաշարը այսօր, մենք հանդիպենք վաղը նույն ժամին 10:00-ին, ես Երևան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, կհանդիպենք վաղը, մնացեք հաղորդությամբ։